մասին խոսեցինք արդեն, դա Նիկոլ Փաշինյանին որպես մեղադրյալ ներգրավելու մասին պահանջն էր, որ ըստ քրեական դատավարության օրենսգրքի 102 հոդվածի պետք է անապաղ քննության առնվի։ Հիմա երկրորդ պահանջը դատավարության մասնակից ճանաչելու վերաբերյալ է, ինչպես ձեզ արդեն հայտնեցի, պաստաբաների հաղորդման հիման վրա հարուցված քրեական գործով, այստեղ պահանջը ստորագրել են մեր նահատակների հարազատները։ Եվ այս գործով պահանջում են, ես հրապարակեմ եզրափակիչ մասը, մեր զոհված ավակներին հարուցված թիվ 61-20-94-21 քրեական գործի շրջանակներում ճանաչել տուժող, սույն պահանջը ներկայացրած անձանց ճանաչել տուժողի իրավահաջորդ։ Խնդիրը կանում է նրանում, որ նախաքննության մարմինը փորձելու է մեր նահատակների մահվան պատճառները վերագրել ադրբեջանական ագրեսիային և տուժող չճանաչել մեր նահատակներին, և բնականաբար իրենց հարազատներն էլ իրավահաջորդներ, որովհետև տուժողի իրավահաջորդները դատավարական իրենց կարգավիճակներով կարող են որոշակի ազդեցություն ունենալ դատավարության նկատմամբ։ Հիմա այս պահանջով փորձ է արվում իրենց այս հնարավոր շրջանցումը վերացնել։ Այս պահանջը արդեն ստորագրել են այստեղ գտնվող նահատակների հարազատները, մենք հիմա սա կհանձնենք, թե անապաղ ինչ որոշում կկայացնեն։ Բնականաբար բոլորս էլ քաջ գիտակցում ենք, որ դատախազությունը չի կարողանալու օբյեկտիվ լուծում տալ, բոլորս էլ լավ հասկանում ենք, որովհետև եթե մենք մոտ 10 ամիս չարչարվեցինք, որ պարզ տրամաբանական հարցերում քրական գործ հարուցվի, այս հերթական պարզ, բայց իրենց համար վտանգավոր հարցով իրենք փորձելու են էլի շրջանցեն կամ ուղարկեն ուսումնասիրում ենք են հերթական հերթապա խոսքերը իրենք կօգտագործեն։ Հիմա միակ ձևը հասարակական ճնշումն է, արդար ճնշումն է, որպիսի այս մարմինները կարողանան աշխատել։ Իմ մեջ կետևում գտնվող ոստիկանները, վստահ եմ, իրենց մեծամասնությունը գիտակցում է և սրտով մեզ հետ է, բայց քանի որ իրենք այստեղ համազգեստ են հագնում և պետք է ծառայեն Հայաստանի Հանրապետությանը, բայց ոչ իշխանության, այլ Հայաստանի Հանրապետությանը, իրենք փորձում են իշխանությանը ծառայելը նույնացնել Հայաստանի Հանրապետությանը ծառայելուն։ Հիմա սիրելի հայրենակիցներ, մենք նաև հասկանում ենք, որ ձեր արդար պահանջը, գիտենք, որ նաև հիմա քաղաքական գործընթացներ են իրականանում, և կարծում եմ բոլորն էլ հասկանում են, որ չի կարելի այս հարցը դարձնել որևէ շարժման առարկա։ Դրա համար այս հարցը ձեր դուք կարող եք միայն առաջ տանել։ Մենք ձեր կողքը կանգնացենք, դուք ասեք մենք ինչ պետք է անենք, մենք անենք։ Մեզանից կախված ցանկացած քայլ մենք փորձենք անել, բայց այս հարցը որևէ մեկը չի կարող շարգել։ Բայց ձեր պահանջը, մեր պահանջը արդար է, և այս կառույցի պաշտոնյաները պարտավոր էին առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի խոսքերի ձեռնելով իր հարցը դնել։ Վստահ ասում եմ, եթե Նիկոլ Փաշինյանի նկատմամբ մեղադրանք առաջադրեն, տեսեք ինչ գեղեցիկ կբացվի այս կծիկը, բոլորը շատ արագ կխոսեն, ու ախր շատ պարզ բաներ կա դրված, մեզ կուրացրել է ամեն ինչ։ Եթե պարտության առաջնորդին կրկին գնում ընտրում են ազգային ժողովում, այսինքն կրկին ընտրում են իրենց ուժին, Ջանգերյանում ու Քուչյան են ընտրել, ժողովուրդը չի ընտրել նրան, ընտրել են ձեր ժողովուրդ ջան, ամեն դեպքում կան քաղաքացիներ բազմազարանոց, որ ընտրել են, մեր հայրենակիցները ընտրել են հավանաբար խուսափելու համար պատերազմից, մտածելով որ Նիկոլ Փաշինյանը եթե լինի, պատերազմ չի լինի, բայց լավ գիտենք, որ այդպես չի, հակառակը, որքան մենք խեղճացած լինենք, որքան մենք համակերպենք թշնամու պահանջներին, էլի ալևը չի էլ թաքցնում,
Ալև նա առաջանում է, հիմա ասում է Երևանն էլ է մերը, Սևանն էլ է մերը։ Այսինքն Ժորժ ջան, մենք հույսներս դրել ենք, որ Ադրբեջանը մեծ օքի է գտնվելու մի պահ կանգնելու, չի կանգնելու։ Բամը չէ, չի ասում, 30 տարի ախի Ալև չի ասում Երևանն է։ Ժորժ ջան, դրա համար մենք պետք է արթնանանք, այս հարցով էլ դուք պետք է ջահը վերցնեք, ասեք մենք ինչ անենք։ Ես հիմա այս փաստաթղթերը հանձնեմ դատախարության ներկայացին։ Անձեռնմխելությունը վերցնում եք Նիկոլին, ժողովուրդը դատում է Նիկոլին, վերջ։ Այո։ Զոհվածների ծնողները դատում են։ Դուք զինվորի հայր եք։ Այո, Տիգրան Շահբալյանի հայր եմ։ Եվ Արցախից։ Եվ Արցախից եմ ես եկել, որ մասնակցեմ։ Արցախից էլ ընտանիքներ կային, մենք մի քանի սեղանը։ Եվ ոչ միայն Արցախից, նաև Քաջարյանից, Սյունիքի մարդը այստեղ եկել։ Սյունիքից էլ, Պապանից էլ, Գորիսից, Քաջարյանից, Վարդենիսից։ Երևանից ու ընդդեմ։ Այո, Զորից, Գյումրեցներից կարող։ Արտաշատից, Արարատից, բոլոր տեղերից եկել են մեր հերոսների մայրերը, եղբայրները, հույրերը, ընկերուհիները, հարազատները։ Մենք պահանջում ենք իր հրաժարականը։ Մենք հրաժարականը ոչ միայն պետք է պատասխան տալ։ Այդ պատասխանը, որովհետև մեր ախպերներին մսաղաց են արել։ Եթե ինքը կարող կանգնածներ, ոմը թող կանգնածներ պատերազմի առաջին օրը, այլ ոչ թե մսաղաց հաներ այսքան երեխեքի։ Քանի երեխեքան, որ չեն գտնվել, քանի երեխեքան անհետ կորած են, գերի ընկած են, գերիների հարցը մարդիկ բարձրացնում են, ոչ մեկ չի պատասխանում, ինչի, հանուն ինչի։ Ասում են դա ռազմական գաղտնի է, պետական գաղտնի։ Ծնողից ռազմական գաղտնի, ծնողից ռազմական գաղտնի պահել, ինձ թվում է դա այդի անամոթություն է ուղղակի։ Ռազմական գաղտնի պահեք ձեր, չգիտեմ, թշնամուց պահեք, այլ ոչ թե ծնողից։ Ծնողը տարի ու կես սպասում է երեխու լուրին, որևից է մեկը կարա հստակ ասի, գերիները ինչ իրավիճակում են, երբ են հետ գալու։ Մարդիկ, եթե չեմ սխալվում, անցած տարի աթոռի կռիվ էին տալիս ու ասում են, մեզ ընտրեք կուսակցություններ, ապագա կա, կուսակցությունները ասում են, մեզ ընտրեք, ընտրվել եք, ինչի չեք բերում գերիներին հետ։ Իդեպ մինչև հիմա կարմրազը 7 վկանքան վերատ հայրենակարծված գերիները հիմնական եղել են միշտոն պետությունների միջոցով։ Եվ Անդրանիկ Քոչյան չի կարողանում պատասխանել, որ մեկ գերի կարողացել է Հայաստանի իշխանությունը վերձևաճ, բայց այդ պետության հետ, որի հետ կնքվել է 9 կետանոց պայմանագիր և միայն մեկ կետն է վերաբերում հայկական շահիդը գերիների մասին կետն է 8-րով, այս կետի չկատարումով հանդերձ պատրաստվում են ձեր եղբայրներին և մյուսների որդիների սպանողի հետ բարեկամանալ և հարաբերություններ սկսել։ Թուրքը իմ թշնամին եղել է, կա ու կլինի առհավետ։ Թուրքը չի կարա իմ հետ բարեկամական որևիցե կապ ստեղծել։ Ես ինքս կան շռնդալու զարգացում։ Ես հասկանում եմ, որ ֆիզիկապես հոգնում եք, բայց խնդրում եմ հիշեք, որ մենք այստեղ նպատակով ենք եկել և մնալու ենք այնքան, մինչև գլխավոր դատախազը պատասխան տա մեր հարցին հստակ և առանց հյուրընկալումների։ Մենք մնալու ենք այնքան այստեղ կանգնած դատախազության դռների մոտ, մինչև գլխավոր դատախազը պատասխան տա այն փաստաթղթին, որը քիչ առաջ ներկայացվեց գլխավոր դատախազությանը պաշտոնապես։ Սիրելի ծնողներ, խնդրում եմ ձեր մեջ ուժ գտեք, ես հիշեցնում եմ, որ մեր տղերքը շատ ավելի դժվար պայմաններում պայքարել են, ամեն ինչ արել են հայրենիքի համար, մենք էլ մի դրա տասնորդականը անենք մեր հայրենիքի ու մեր տղերքի համար։ Շնորհակալություն։